Կոմիտասի անվան կամերային երաժշտության ազգային կենտրոնն այս երեկո լցված կլինի անձնավուրյան շնչով։ Հայաստանի պետական կամերային երգչախմբի կատարմամբ կհնչեն մեծ շանսոնիեի լավագույն ստեղծագործությունները։ Տոնական համերգին ելույթ կունենան նաև հրավիրյալ արտիստներ։ Ինչու երգչախումբը, ինչու, որովհետև մենք հասկացանք, որ Շարլ Ազնավուրը նույնպես ակադեմիական բարձրարժեք է։ Իմ համար այդպես է, ինձ թվում է ազգի համար էլ այդպես, եթե բարձրարժեքին մոտենաս, պետք է ուրեմն դու կարողանաս քո ակադեմիական կոլեկտիվով, այսինքն մի կոլեկտիվ, որը երգում է Բրամս, Բախ, Բեթհովեն, Մոցարտ եւ այլ հանճարեղ կոմպոզիտորներ, երգում է սիմֆոնիկ նվագախմբի հետ, կամերային նվագախմբերի հետ, բենակատարներով, պետք է անպայման նույն բարձրության, նույն հարթակի վրա դրվի նաև Շարլ Ազնավուրության երաժշտությունը։ Ազնավուրի հայտնի ու սիրված երգերը կամերային երաժշտության ազգային կենտրոնում հնչել էին նաև նախորդ տարի շանսոնիեի 100-ամյա հոբելյանի առիթով։ Հիմա համերգային ծրագիրը փոփոխել, թարմացրել են եւ հանդիսատեսին կներկայացնեն նոր բովանդակությամբ։ Երգերի մշակումները կատարել է կոմպոզիտոր գործիքավորող Կարեն Անանյանը։ Իրոք շատ բազմաժանր է իր երգերը, դրա համար պետք է գաղափար ունենաս եւ ոչ մի ավելորդ, այսպես ասած, նոտա չօգտագործես, որովհետեւ մի ավելորդ ելևեջ կարող է միանգամից ամբողջ գործը փչացնի։ Շատ բարդ է։ Երգիչ Վարդան Բադալյանի խոսքով բարդ ու պատասխանատու համերգի են պատրաստվում։ Ներկայանալու է որպես մենակատար, ասում է ֆրանսերեն չգիտի, բայց առավելագույն ջանքեր է գործադրում, որ լեզվի չիմացությունը չխանգարի կատարողականին եւ Ազնավուրի երգերի ասելիքը հասնի հանդիսատեսին։ Սոլիստները ընտրվել են կամերային երգչախմբից, մայստրոն ասաց պետքա փորձես եւ կստացվի։ Ես փորձում եմ ինձ երգը ինձնով անել, ասենց ասեմ։ Նույն չգիտեմ ինչքանով կստացվի։ Տոնական համերգը յուրահատուկ հարգանքի տուրք է մեծ շանսոնիեի հիշատակին, նաև անձնավուրյան ելևեջներով կանանց տոնը շնորհավորելու եւս մեկ հրաշալի առիթ։ Յուրա Վահանյան, Աշոտ Խաչատրյան, լուրեր։